Օպերային թատրոնը կարող է զրկվել արտիստների մեծ խմբից 1997-ի հոկտեմբերի 19-ին թատրոնի ղեկավարությունը մտահոգված է, որ իր երիտասարդ արտիստները շուտով բալետի կոշիկները կփոխարինեն զինվորական սապոգներով, 3-ը շուտով կգնան բանակ, եւս 7-ին սպասում են նույն ճակատագիրը։ Եթե ինձ չհաջողվեց պետությանը համոզել, որ օպերայի եւ բալետի թատրոնին տան այդ փոքրիկ մինիմում նվազագույն աջակցությունը, որ բալետի արտիստներին չտանեն, ապա նրանք, ովքեր որ դեռ զինակոչի տարիք չունեն, նրանք անպայման կփախչեն Հայաստանից եւ ճիշտ կանեն։ Նույն օրը շվարշության նախագահ Վանո Սիրադեղյանը մասնակցում է կենտրոն համայնքի թաղապետի ՀՀՇ-ական թեկնածու Արարատ Զուրաբյանի ընտրարշավին։ Սիրադեղյանը վստահեցնում է, որ իշխանությունները չեն փորձի միջամտել թաղապետերի ընտրություններին, քանի որ նախորդ բոլոր համապետական ընտրությունների միջամտելը մեծ գլխացավանքների պատճառ է դարձել։ Հաջորդ տարի նույն օրն արդեն կենտրոնի ընտրված թաղապետ Արարատ Զուրաբյանը ողջունում է, որ ազատության հրապարակում զվարճանում են երեխաները։ Հենց թաղապետարանն էլ տիկնիկային թատրոնի հետ այստեղ արդեն երրորդ տարին հեքիաթի տոն են կազմակերպում։ Այս հրապարակը քաղաքական նկատառումներով ծեծված, ոտնակող հեղած հրապարակ հանդիսանալով գոնե տարվա մեջ մեկ օր երեխաներին պատկանի ու ասենք այսպիսի նպատակների ծառայի։ Ռամկավարների ղեկավար Ռուբեն Միրզախանյանը 2000-ի հոկտեմբերի 19-ին քարը քարի վրա չի թողնում բնորոշելով Հայաստանի տնտեսությունը։ Հռակատենապետը տնտեսության ապագան տեսնում է ավելի ու ավելի գորշ։ Մեր տնտեսության զարգացումը ընթացել է պիցա թխելով, համբուրգերներով, Marlboro սիգարետներ ներմուծելով, սիրունիկ բաներով, այսպես ասած։ Այսօր դատախազությունը հրապարակում է մի հայտարարություն, որով Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության վրայից հանում է մազութը լափելու մասին հռչակավոր մեղադրանքը։ Հատուկ այդ նպատակով 1 տարի 3 ամիս առաջ ձևավորված քրնչական խումբը ոչ մի տվյալ չի գտել, որ 200 միլիոն դոլարի մազութ է անհետացել Հայաստանի տարածքում։ Քրնչական խումբը կատարել է հնարավոր բոլոր գործողությունները։ Դժվար է թվարկել գործողություններ, որոնք ելի կարելի էր կատարել, որպեսզի մենք կորած մազութը ճանաչեն հափշտակված։ Ռուսաստանից դուրս եկել էստեղ չի մտել։ Նույն օրը Գյումրիում Ռոբերտ Քոչարյանը զարմանում է, թե ինչու մեր ընդդիմությունը չի համախմբվում իր նախագահի շուրջ։ Սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունից հետո այս օրերին ամբողջ աշխարհում հենց այդպես էլ անում են։ Նախկին վարչապետ Արարատի ցեմենտի գործարանի տնօրեն Արամ Սարգսյանին Քոչարյանն առանձին է անդրադառնում։ Գործարանի տնօրենը ամենուր ժողովներում Քոչարյանում, թե ինքը ինչպես կղեկավարեր այս երկիրը, հարց է առաջանում դու քո գործարանի հետ աշխատացրու, քո հարցերը բյուջեի հետ, էներգետիկայի հետ պարզի, եթե դա դու ի վիճակի չես անել, ապա դու ոնց պետք է ծաղկեցնես այս երկիրը։ Ռուսաստանը ցանկանում է ձեռք բերել Մարս գործարանի բաժնետոմսերի վերահսկիչ փաթեթը։ Գործարանը ընդգրկված է ռուսական գազի պարտքի դիմաց Ռուսաստանին փոխանցվող ձեռնարկությունների ցանկում։ Այդ երկրի փոխվարչապետ Իլյա Կլեբանովն արդեն մուշտարու աչքով տեսել է գործարանը, որն աշխատում է ամբողջ ծավալով, վճարում է բոլոր հարկերը եւ պետությանը ոչ մի պարտք չունի։ Ուղղակի պարտքի դիմաց տալը դա սխալ է։ Ուրիշ բան, եթե ներկայացվի ռեալ ծրագիր, որը հնարավորություն կտա ավելի լիարժեք օգտագործելու արտադրական հզորությունները գործարանին։ 2010-ի հոկտեմբերի 19-ին ընդդիմությունը Երևանում խոշոր հանրահավաք երավիրում։ Այդ օրերին ինչ-որ ֆորումի շրջանակներում Հայաստանում են միջազգային իրավական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հակառաջնորդ Տեր-Պետրոսյանը պարզաբանում է, թե ինչու է հրավիրել այս հանրահավաքը։ Այսօրվա մեր միջոցառման նպատակն է ֆորումի մասնակիցներին ցույց տալ, որ հայ ժողովուրդը լի է վճռականությամբ, մինչև վերջ պայքարելու իր ոտնահարված իրավունքների վերականգնման համար, օգտագործելով դրան հասնելու բոլոր օրինական միջոցներն ու միջազգային կազմակերպությունների ընձեռած հնարավորությունները։